Ողջույն բոլորին, այստեղ մենք հիմա կխոսենք մեկ այլ թեմայի մասին։ Շատ ենք խոսում տարբեր թեմաների մասին, կամ նույն թեմաների մասին միշտ, բայց այս անգամ գնայենք, թե ինչից պետք է զգուշանալ աշխատանքում, աշխատանքի վայրում, նաև միգուցե դա լինի, միգուցե աշխատակիցներից պետք է մի փոքր զգուշանալ, դա ևս շատ կարևոր է։ Աշխատանքում, աշխատանքի վայրում կամ աշխատանքում ինչից պետք է զգուշանալ։ Գնայինք բոլոր նշաններին, իհարկե, բոլոր կենդանակերպի նշաններին։ Կարող է նաև հարկ լինի, թե բիզնեսից ինչից պետք է խուսափել։ Ոչ թե ժամկետ չկա, մոտակա ժամկետը գնայենք, մոտակա օրինակ փետրվար ամիսը գնայենք կամ ընդհանուր մի քանի ամիս կարող եք վերցնել, ոչ շատ։ Օրինակ մինչև գարուն, փետրվարն է մտնում մեջը միայն, մինչև գարուն, այդպես վերցնենք, տեսնենք, թե ինչից պետք է զգուշանալ աշխատանքի վայրում, բիզնեսում, աշխատանքում եւ այլն։ Գուցե ձեր գոլեգաներից, որոնք որ իրոք կարող է շատ անտանելի են եւ ձեզ համար ինչ-որ մի բան են պատրաստում թափում։ Ոչինչ պետք չի պահել, ընդհանրապես ես մեկ քարտ կհանեմ եւ կտեսնեմ, թե ինչից պետք է զգուշանանք դուք։ Այս քարտերն եմ վերցրել, որովհետեւ ինչ-որ պահեր կան, որոնք որ ավելի շատ են, քան մյուս քարտերը։ Դա զգուշացումն է, որ զգուշանաք։ Գնայենք խոյերին։ Մինչև նայելը դուք կարող եք նաև նայել ձեր ասցենդենտի լուսնային նշանը ևս, եթե դուք գիտեք։ Քարտերը ընդհանրապես այդպես կարող եք նայել 3 նշաններով։ Իսկ հիմա արդեն գնայենք խոյերին, տեսնենք խոյերը ինչից պետք է զգուշանան մինչև գարուն։ Ինչից պետք է զգուշանան աշխատանքում, բիզնեսում։ Տեսնենք ինչն է, որ ձեզ անհանգստացում է, նայեք տղամարդը։ Պետք է զգուշանանք ոչ թե տղամարդուց։ Միգուցե նույն աշխատանքն եք անում կամ ինքը ուզում է դառնալ պետ կամ նմանատիպ բարձրանա եւ ձեր տակ օրինակ փորում է։ Ինչ որ տղամարդը ումից որ պետք է զգուշանալ, կարող է ճնշում է գործադրում ձեզ վրա, ում փորձի ճնշում գործադրել, կամ նաեւ ձեր տնօրենն է կամ նոր աշխատող է, ումից պետք է զգուշանալ, որ թեկուզ կիսվելուց, թեկուզ եթե դուք ունեք բիզնես աշխատողներ ունեք, ապա այդ աշխատողից պետք է ուղղակի զգուշանալ։ Ոչ թե տղամարդ է, որը որ կարող եք նկատել ձեր աշխատանքի վայրում, որ ինչ-որ կոնկուրենցիայի մեջ է միգուցե մտել ձեզ հետ։ Եվ ուզում է անընդհատ եթե այսպես ֆիգուր ընկնի, եւս մեկ քարտ էլ կհանեմ, որտեղ ճիշտ է մենք իմացանք, որ դա տղամարդ է, բայց միգուցե նաեւ ինչ-որ մի բան էլ այստեղ զգուշացնի։ Նայեք, այստեղ մարդկանցից ոչ թե ինչ-որ հատուկ գործունեությունից, վերաբերմունքից, այլ հենց մարդկանցից, ովքեր որ կարող եք շատ վստահել եւ ընկնեք կրակը։ Այստեղ նայեք, երկուսն էլ ֆիգուր դուրս եկավ, երրորդը էլ չեմ հանում, անիմաստ է, որովհետեւ այստեղ դուրս եկան արդեն մարդիկ, գուցե տղամարդ է, ով որ կարող է ինչ-որ մեկի ամուսինն է, այդպես կարող է լինել, ինչ-որ մեկի հայրն է։ Այդպես մարդ գիտեմ, որ հայր ու աղջիկ աշխատում էին նույն տեղում, բայց ոչ ոք չգիտեին, այսինքն նոր աշխատողը չգիտեր, որ հայր ու աղջիկ էին, աղջիկան վիրավորեց, հայրը եւս սկսեց տակը փորել։ Դրա համար էլ նմանատիպ ոչ թե պահեր, պետք է սա ձեզ զգուշացում էր։ Այսքանը ձեզ համար ուղղակի զգուշ եղեք։ Գնանք ցուլերին։ Ինչից պետք է զգուշանան ցուլերը աշխատանքում, բիզնեսում։ Գումարից։ Շատ ծախսելուց, ավելորդ ծախսելուց։ Յուրաքանչյուր բան անելուց, աշխատանքում, բիզնեսում մի լավ հաշվարկեք, մի լավ գցեք, բռնեք, հասկացեք կարող եք այդ գումարները ծախսել։ Պետք է ուղղակի զգուշանալ ֆինանսական կորուստներից, դա անպայման եւ ոչ ճիշտ հաշվարկից, կարող ինչ-որ մի բանը լավ չհաշվարկեք եւ օրինակ հետո գումարի հետ կապված կամ նեղվեք կամ նմանատիպ ոչ պահեր են։ Եվ ոչ ճիշտ վերաբերմունք գումարին, կամ իրոք ավելորդ ծախսեր կամ
անկապ ծախսեր։ Նա այդպես կարելի ասել, որովհետև անկապ ծախսերը ավելի շատ է լինում եւ այդպես են մարդիկ ավելի շատ գումար կորցնում, քան ուղղակի։ Պետք է ուղղակի զգուշ լինել յուրաքանչյուր բան անելուց, մի լավ հաշվարկեք, նոր հետո դա արեք։ Մի շտապեք ինչ որ մի բան անելու համար։ Հատկապես հա գումարի հետ կապված, վայ սա գնեմ ինձ պետք կա, վայ սա պետք չի նման բաներ։ Այսքանը ձեզ համար զգուշ եղեք։ Գնանք եկվորյակներին։ Ինչից կարող են նեղվել, ինչ խնդիրներ կարող է առաջանալ, ինչից պետք է զգուշանան աշխատանքում, բիզնեսում եկվորյակները։ Այստեղ կարող է լինել կամուրջ։ Կամուրջը կարող է լինել խաբեություն, հա, եթե մենք զգուշացում ենք ասում, ինչ որ մի բան է կարող է ձեզ հեշտ տրվել եւ դուք հեշտ գրավեք, հա, հեշտ գրավի է հեշտությունը ձեզ եւ հետո ընկնեք գրակի մեջ, հետո ասեք ինչու ավելի լավ էր, որ ասում է ավելի հեշտ գումար աշխատել եւ ջանքերով գումար աշխատել, հա։ Նման ոնց որ հեշտ կարող է ինչ-որ մի բանը փորձի լինել եւ հետո արդեն դուք ինքներդ էլ հետո հասկանաք, որ ինչու այդ հակարդը ընկաք, հա, ամեն ինչ հեշտը չի, որ լավ է։ Նման պետք է ուղղակի զգուշանալ այստեղ յուրաքանչյուր ոլորտը կարող է լինել, հեշտ աշխատանքի ընդունվել, հեշտ ինչ-որ մի գումար վաստակել, հեշտ գրավել, ոչ աղջկա սիրտ, ոչ տղայի սիրտ, հա, դա բնականաբար լավ բանի չի բերում ընդհանրապես։ Դա է ձեր զգուշացումը, հա, մի վազեք ամեն ինչը հեշտին, մի վազեք ամեն ինչ անել ավելի արագ, ավելի կամ ինչ-որ մարդկանց միջոցով, գուցե հույսներ դնեք ինչ-որ մարդկանց վրա եւ հա ինչ-որ մի բանը նաեւ այնպես չընթանա, ինչպես որ ձեզ էր հարկավոր։ Դե այսքանը, նա միայն սա գիտեք, որ սա հեշտի քարտն է, ավելի կամուրջը ստեղծվում է մարդու համար, որ ավելի հեշտ մարդը ինչ-որ մի բան անի, իսկ նախազգուշացումն էլ դա հենց արդեն պետք է մինչև գարուն այնպես անեք, որ դուք կարողանաք հասնել ինչ-որ մի բանի, քան ինչ-որ հեշտ արդյունքներ ունենաք։ Այսքանը ձեզ համար պետք է ուղղակի զգուշ լինել։ Գնանք խեցգետիններին։ Ինչից պետք է զգուշանան մինչև գարուն խեցգետինները աշխատանքի եւ բիզնեսի հետ կապված։ Պետք է զգուշանաք այն բանից, որ շատ արագ եք փոփոխությունների ենթարկում ձեր կյանքում ինչ-որ մի բան, սենց անցնում եք մյուսին անցնում եք մյուսին, ոնց որ մշտապես փոփոխությունների մեջ եք եւ դա կբերի անկայունություն ձեզ եւ նաեւ տարբեր անցումներ եք կատարում, անցումներ միանգամից սրան, անցում միանգամից նրան, դա ձեզ համար վտանգավոր կարող է լինել, դա ձեզ համար այդքան էլ լավ չէ։ Դա համար զգուշացում է, որ այդքան շատ փոփոխությունների մի ենթարկեք ձեր կյանքը, ձեր իրավիճակը, իրադարձությունը, հա, ձեր կյանքում ամեն ինչը թողեք մի փոքր գոնե կայուն մնա, ոչ թե անընդհատ փոխվի, սա անեմ, նա անեմ, կամ այս մեկ անում վերջացնում եք նա եք անում, կամ աշխատանքից աշխատանք եք փոփոխվում եւ այլն, այստեղ կարող է դա աշխատանքի մասն ենք մենք խոսում, դա հենց վերաբերվում է ոնց որ իրոք աշխատանքից աշխատանք, կամ սա եմ անում այսօր, հաջորդ օրը նա եմ ուզում անեմ, դա այդքան էլ լավ չէ ձեզ համար։ Պետք է կայունացնել ձեր վիճակը։ Այսքանը ձեզ համար ուղղակի պետք է զգուշ լինեք։ Գնանք առուսներին։ Ինչից պետք է զգուշանան առուսները, մինչև գարուն աշխատանքի եւ բիզնեսի հետ կապված։ Դա գումարներն էլ կարող է լինել հենց աշխատանքի քարտն է։ Աշխատանքի մեջ պետք է ուղղակի այստեղ զգուշանալ մեկուսացումից, պետք է ոնց որ ավելի շատ թիմային աշխատանքով զբաղվեք, անտարբերություն աշխատանքի նկատմամբ, գործերի, բիզնեսի նկատմամբ իհարկե, եւ վեճ տնօրենի հետ։
Դա ինձ պետք է խուսափել այս մինչև մարտի 1-ը։ Այնպես որ պետք է ուղղակի մարդը բոլորի մեջ լինի, կարողանա թիմում աշխատի, եթե թիմ է, եւ պետք է անտարբեր չլինեք աշխատանքի հետ կապված, բիզնեսի համար, որտեղ կարող ուղղակի թողեք բարձի թողի վիճակ, այդպես ինքնին գնա, դա եւս ձեզ համար այստեղ զգուշություն է ասում, որ պետք է ուշադիր լինեք։ Սա այսքանը ձեզ համար ուղղակի զգուշ եղեք։ Գնանք կույսերին։ Ինչից պետք է զգուշանան կույսերը աշխատանքում, բիզնեսում, մինչև գարուն։ Ընկերներից։ Կարող աշխատանքի վայրում կան մարդիկ, ովքեր որ անկեղծ չեն, սուտ ընկերություն է ձեր մեջ, միգուցե ձեր եւ կամ տնօրենի մեջ, կարող է դա է, իբր ամեն ինչ լավ է, ընկերներ եք, նաեւ դա կարող են ներսի աշխատողները կամ նաեւ եթե բիզնես ունեք, ապա ձեր աշխատողները։ Կարող եք նաև վստահել շատ եւ այդ վստահությունը հետո ձեր դեմ դուրս գա։ Պետք չի վստահել ոչ ոքին այս ժամանակ։ Որտեվ կարող են ոնց որ ձեզ մեջքից հարվածել։ Այնպես որ դրա համար մի վստահեք այս ժամանակահատվածում ոչ ոքին եւ հենց այնպես ոչ ոքին մի ընդունեք, որ վայ, ես ինչ լավ է, իրենք կեղծավորություն են անում։ Այսքանը ձեզ համար ուղղակի զգուշ եղեք։ Գնանք կշարքներին։ Մենք ինչից պետք է զգուշանան կշարքները, ինչև գարուն, աշխատանքի մեջ եւ բիզնեսում։ Մենք ինչից դժվարություններ են։ Ուրեմն այստեղ դուք պետք է շատ պատասխանատվություն չվերցնեք ձեզ վրա, մինչև գարուն, որովհետև այդ շատ պատասխանատվությունը ձեզ համար շատ ծանր բեռ է լինելու։ Շատ պետք չի ծանրաբեռնել ձեզ, թեթևացրեք ձեր վիճակը, պետք չի վերցնել, որ ասեք, ոյ շատ պետք է աշխատեմ, վայ, ինչ շատ եմ աշխատում, կամ դա կարմա է ինձ համար, ես պետք է ուղղակի շատ աշխատեմ։ Բեռը վերցնում եք ձեր վրա, ոնց որ ասում եք, ես իմ բեռն է, ես պետք է տանեմ։ Դա պետք չի անել, մինչև գարուն։ Ավելի պատասխանատվություն քիչ վերցրեք ձեզ վրա, նաև քիչ բեռը վերցրեք ձեր ուսերին։ Բաժանեք մասերի, թող մնացած մարդիկ էլ անեն, եթե աշխատում են, պետք չի ամեն ինչը վերցնել ձեր ուսերին։ Դա է, եւ սա այսպես դուք աշխատանքը արդեն կընդունեք որպես ես համար կարմա, որ ձեր ուսերին է, դուք ուղղակի պետք է հենց այդ աշխատանքը, հենց այդ դժվար աշխատանքը անեք։ Պետք չի դա։ Ուղղակի թեթև ինչ-որ բաներ արեք, թեթև գործեր, շատ մի վերցեք ձեր վրա, պատասխանատվություն նույնպես։ Այսքանը ձեզ համար ուղղակի զգուշ եղեք։ Տեսնենք կարիճներին։ Տեսնենք կարիճները ինչից պետք է զգուշ լինեն, ինչից պետք է զգուշանան աշխատանքում, մինչև գարուն, նաև բիզնեսում։ Սա փակվել ձեր մեջ, պետք է չփակվեք ձեր մեջ, որտեղ կարող է, մինչև գարուն օրինակ փակվում եք ձեր մեջ, կամ փակվում եք մի տեղ, ձեր սենյակում, չեք կարողում աշխատել։ Նաև ոնց որ մարդը չի ուզում իր հարմարավետության գոտուց կտրվի։ Դա է։ Պետք է հանեք ձեր, ինչպես ռուսներն են ասում, հանեք ձեր էտույքը եւ ավելի շատ ինչ որ գործեր անեք։ Պետք չի նստել եւ ոչինչ չանել։ Հարմարավետության գոտին դա նա է, որ մարդը սովոր է սրան եւ չի ուզում դրանից բաժանվել։ Անում է այն ինչին որ սովոր է։ Այսքանը ձեզ համար զգուշացում ունեք, այնպես որ պետք է զգուշ լինեք։ Իսկ մենք գնանք աղեղնավորներին։ Տեսնենք ինչից պետք է զգուշանան աղեղնավորները աշխատանքում, նաև բիզնեսում, մինչև գարուն։
Այստեղ պետք է զգուշ լինել անսպասելի, հա, այնպես ոնց են ասում դրան կտրուկ որոշումներից, նաև աշխատանքի ազատումից պետք է զգուշ լինեք, նաև դա կարող է լինել վեճ աշխատանքի մեջ, աշխատողների հետ, և կարող է չմտածված, որ եթե արտահայտություն անեք, չմտածված, որ եթե քայլ և խոսք ասեք։ Այսքանը ձեզ համար զգուշացումն ունեք, դե համար պետք է, հա, ինձ թվում է ամեն ինչը իմպուլսիվ պահվածքից դե աղաղնավորներ այդպես են և կարող է այդ իմպուլսիվ որոշում կայացնեք, որը որ զգուշացում է ձեզ համար, զգուշացնում է, որ դա սխալ է։ Այսքանը ձեզ համար պետք է զգուշ լինել։ Գնանք այդ եղջյուրներին։ Ինչից պետք է զգուշանան այդ եղջյուրները աշխատանքում, ֆինանսում, բիզնեսում, մինչև գարուն։ Ոչ կնոջից։ Էմոցիոնալ ճնշվածությունից աշխատանքի վայրում, աշխատողների կողմից, հատկապես ոչ կնոջ կողմից։ Նաև ինտրիգներից պետք է խուսափել այստեղ։ Եվ այստեղ կարող է լինել նաև անվստահություն որևիցե կնոջ կողմից, կամ դուք կարող եք անվստահ լինել որևիցե կնոջ հանդեպ, հա, չվստահեք այդ կնոջը։ Դա այստեղ ոնց որ զգուշացում է դա, որ կին կա, ում որ պետք չի վստահել, հա, կամ ինքը ձեզ չի վստահում, դա է ձեր զգուշացումը, որ եթե տնօրենն է, այստեղ մենեջերն է, աշխատողը կարող է լինել, հա, ինքը չվստահի, իբր դուք իրանից ավելի վատն եք և փորձի օրինակ ինչ-որ մի բաներ տանել, հասցնել ձեր տնօրենին։ Այսքանը ձեզ համար ուղղակի պետք է զգուշանալ։ Գնանք ջրհոսների։ Տեսնենք ջրհոսները ինչից պետք է զգուշանալ։ Ինչից պետք է զգուշանան ջրհոսները մինչև գարուն, աշխատանքում և բիզնեսում։ Այստեղ պետք է զգուշանաք լճացումից, պետք է զգուշանաք միապաղաղությունից, նաև ձեր իրավիճակից այն ինչ որ դուք կաք, ոնց որ դուրս գաք ավելի մասշտաբային, հա, այսպես ոնց որ կարելի ասել, դուրս գաք ավելի ձեր դիրքերից մի փոքր ավելի դուրս, դա ինձ կա վախը։ Ինչ-որ մի բանից այն կողմ վախ ունեք, որ կարող է սահմանա, սենց սահմանից վախ է դա։ Պետք է զգուշանաք դրանից, որովհետև պետք չի վախենալ, որ և սահմաններ գծել ձեզ համար և դրանից դուրս ինչ-որ մի բան անելը, օրինակ, վախ առաջացնի ձեզ մոտ։ Եվ պետք չի լճացում բերել ձեր կյանք, նաև միապաղաղություն, սա ուղղակի անկապ ինչ-որ պահեր են։ Աշխատանքում ինչ-որ մի բան մտցրեք, նաև բիզնեսում, ինչ-որ մի բան մտցրեք ձեր բիզնեսի մեջ, այդպես մի թողեք, նույն բանը ոնց որ թող չլինի։ Այսքանը ձեզ համար, ում ձեր գործունեության մեջ, ինչպես որ անում եք, միշտ նույն ձևով մի արեք, դուրս եկեք այդ իրավիճակից, ոնց են ասում դրան, չգիտեմ, դրան ռուսները ավելի լավ ունեն, բերեջել, այնպես որ պետք է ուղղակի ուշադիր լինել։ Իսկ մենք գնայինք ձկներին։ Տեսնենք ինչից պետք է խուսափեն, զգուշ լինեն ձկները աշխատանքում և բիզնեսում մինչև գարուն։ Դուք պետք է խուսափեք մեկուսացումից, աշխատանքի վայրում, ոնց որ մենակ գնաք ինչ-որ բաներ անեք կամ բոլորից մի կողմ փորձեք աշխատել, անտարբերություն աշխատանքի նկատմամբ և իհարկե կոնֆլիկտներից, ձեր տնօրենի հետ, ձեր մենեջերի հետ։ Դա ինձ պետք է ուղղակի զգուշանաք։
Ովքեր որ իհարկե աշխատում են այդ իրենց համար է։ Գուցե բիզնես է, սա արդեն ոչ թե կոնֆլիկտը արդեն տնօրենի հետ է, այլ կոնֆլիկտը ձեր հաճախորդների հետ է։ Այսքանը։ Այսքանը եւ ուղղակի պետք է ուշադիր լինել, զգուշացումներ ունեք, այնպես որ հետևեք այդ զգուշացումներին եւ ճիշտ ապրեք, հա, քարտերը հենց այնպես չեն ասում, ոչինչ, լավ եղեք։